Նախագահ Արցախի թեմակալ առաջնորդի վերաբերմունքը ձեզ համար սպասելի է, թե դա էլ էր հարված թիկունքից նաև ձեզ։ Չեմ ուզում մենք շտապենք տարբեր մեկնաբանություններ անենք այդ պրոցեսի հետ կապված։ Ամենացավալին այն է, որ մենք բոլորս ականատես ենք լինում գործող իշխանության եւ եկեղեցու միջև այդ հակադրությանը, իմ կարծիքով դա չպետք է հայնարանացվեր եւ դա պետք է իրականացվել փակ դռների ետևում, պատշաճ կարգով, առանց լայն հասարակությանը ներգրավելու։ Եւ չեմ ուզում մեկնաբանություններ տամ, մենք կսպասենք մինչեւ եւ եկեղեցու մեջ ներսում ինչ զարգացումներ կլինի, ինչ որոշումներ կլինեն եւ ըստ այդմ մեր դիրքորոշումը կհայտնենք։ Պարոն Մանյան, թեև զրուցել եք այդ տեղի ունեցածից հետո կամ առաջ։ Այո, հաջորդ օրը ես իր հետ հանդիպել եմ, այո։ Ինչ եք զրուցել, ինչ եք մեկնաբանել։ Ես ստացել եմ իր հիմնավորումները, ինձ մեկ հարց էր հետաքրքրում հիմնականում, արդյոք այդ հանդիպումը համաձայնեցված էր իրենց ղեկավարի վեհափառի հետ եւ ստացել եմ բացասական պատասխան։ Եվ ըստ դրան իմ եզրակացությունները ես արել եմ։ Այսինքն վեհափառը տեղեկացված չի եղել հանդիպման մասին եւ համաձայնություն չի ձեռք Իմ տեղեկությունները ոչ։ Իսկ ինչու է որոշել գնալ այդ դեպքում, եթե Ես չեմ կարա ինչ է ձեզ ասել։ Մեկնաբանել, ինձ թվում է դա իրենք Ամեն դեպքում, պարոն Շահրամյան, ստացվում է, որ վեհափառ հայրապետը, որը Արցախի թեմը ամեն գնով պահեց, սխալվեց, հա, որովհետև իշխանությունները բազմիցս պնդել են տարբեր ներկայացուցիչներ, որ Արցախ գոյություն չունի, այսինքն սխալվել է, որ սրբազանը շարունակել է թեմակալ առաջնորդ մնալ։ Ես կսպասեմ մինչև համապատասխան որոշումը։